մոտիկ ընկերների, աշխարհների արևելքներ, հրանման հոգիների, բոլոր նրանց հոգին բարձր, բոլոր նրանց հոգիներին արևաբար, կյանքի մահի այս ամեի աղջամուջում, ողջակից ոչ հոգիներին, ողջույն, ողջույն! Ես գալիս եմ ահա, նայեցեք, նայեցեք, ես գալիս եմ ահա, տարերից, ու բերել եմ ինձ հետ երազների իմ սենք, ու երկերը ցնդացում եմ։ Նայեցեք, նայեցեք, դուք ինչ չեք ճանաչում, ես սիրել եմ աշխարհ այնքան, բայց հիվանդ օրերի թունավոր կանաչում, ես թաղել եմ թևերս անդուք։ Համեցի ուներ եմ երկիշի խավարում է, պայպերում ու գերում է ձեզ, ես գալիս եմ ահա, հազարատեմ հյուրանով, գալիս եմ ահա, հաղոքի պես ես։ Իմ օրերում դժվար էր շատ լինել հաստատում ունայում, իմ օրերում պատմություն էր, յուրաքանչյուր բառիսն էր։ Իմ օրերի երկու եթե իմ տողերից մոտ ասես, ուրեմն ես մեծ եմ ուշով, երկից էլ իմ շոր ուսով։ Ողջույն ուրեմն օրերիս, իմ օրերի անհուն շնչին, եմ օրերիս հանդեպ այդ մեծ թող երկս ձեզ թվա շնչին։ Բայց եթե կային, բայց եթե կային երկու միլիոն շեշտ կամ մի բարի օրերից, ես մի անգամ հար ու հավել, ես կապտանամ մահից, մեծ եմ եղել իմ օրերով, ես այդ գիտեմ, հուր հավիտյան, ողջույն իմ երկի բնակություն, իմ օրերի անհուն մատ երկը։ Այսօր լրանում եմ մեծանուն հայ գրող Վերշե Չարենցի 126 ամյակը։ Ծնունդ են շնորհավոր, մեծանուն բանաստեղծ։ Արտագողի ճամփորդներ ենք մենք երկու, երկու ճամփորդ, պատարոտած շորերը, ու սիրել ենք դրդությունը մեղակում, անհրճական կարոտներով ուսում։ Ու հեռացանք, ու չենք դառնա կրկին դուր, լուր հեռացանք ու քարեցինք անձադիր, լիազելով հավերժական նեղուներ, կյանքը դարձավ հավերժական մի պատկան, ու տանհետ անմեղ կյանք ուներ։ Հոգ չէ, որ մեր օրերն անցան տետի պես, կյանքը դարձավ, անմխի թարս առացան, մենք կժպտանք, ոգ կժպտանք մեղնելիս, որ երազուկ երազեցինք ու անցանք։ Մենք լուր շվարել ենք, հույսերս մարել ենք, հույսեր սենում ենք տվել, էն ով մեզ, և ով մեզ, էլ ով մեզ կտա, երկիրի, հրիչ ու թևեր։ Ինչ մեզ էլ է ժողովուրդը քո, հնում, անցյալում, լուսավոր ու վեր, ինչ ունի այսօր, ինչ սնարք ու խո, ողջը հավաքել և քեզ է տվել։ Ոչ տաղտկալու խելագար, երկ է կարտես այս կյանքը մի, ինչ-որ մեկի սրտում բացված վերք է կարտես այս կյանքը մի, և ում համար էլ, ում համար կարտակես երկ է հիմի, սիտը սուսված տարիների սև մարջուջով ու կապարով։ Բայց շուրջը սող որքան ուզեր աշխարհայից խնդացնի, ես աշմանդամ ու խելագար ու հավիտյան ու դեպի երկինք պիտի գնամ, դեպի եզերք ամենի, բարձր հին ու ասհային դերազների ճանապարհ, ու էլ ամեն մեղքի համար սիրտս հիմա ունի ներում, պիտի անդարձ ես հեռանամ, պիտի գնամ աչքս հեռում, թե կարինեք ոտանջանին տեսնեք կարսի փողոցներում, ասեք նրան Չարենց նասավ, մնաս բարով, մնաս բարով։ Մենք բոլորս, որ գնում ենք մենակ դրտում, որ գնում ենք խաղոտներում գինի ու բաց, որ ընտրում ենք անկարելի մի փոքություն, բայց չենք հասկով տաղված ու զբաղված։ Մենք բոլորս, որ հոգտապեք, չենք նայում, մորանալով աշխարհային չարը, բարին, դրտում կորնենք լիրի, օրերը մենք կնայենք հարդարողի ճանապարհին։ Էլի գարում կպասի վարդը, սիրեկան էլի յարիքը, կպոխվի տարիքը կպոխվի մարդը, բրբուլի երկնելի սարիքը։ Ուրիշ բրբուլ կգա, կմտնի բաղը, ուրիշ աշուխ կասե աշխարհի խաղը, ինչ որ ես չեմ ասել, նա կասե վարդը, օրերը ծուխ կլին, տարին կմնա։ Հազար բար կբացվի աշխարհի մեջ, հազար աչք կթացվի աշխարհի մեջ, հազար սիրտ կխոցվի աշխարհի մեջ, հեշտը կրակ կլի, այն կմնա։ Ուրիշ սրտի համար կհարվի խունդը, կբացվի շուշանը, վարդերի տունքը, գոզորը լաց կլի, կընկնի արձուկը, գերեզմանիս մարմար քարիկը։ Իմ աչքերի մեջ այնքան կրակները մարել ես, և հոգուս մեջ հուսահատ, այնքան աստղերը մարել, կյանքս որոշ է դարձել, լրանալիս չարժես, կյանքս կանցնի, կմարից, բայց երկս կա, կապրի դեմ։ Կյանքս կանցնի, կմարի, որպես կրակ ճահիճում, անմխիթար ու տարտար, աննպատակ ու անհույս, երկերից մեջ, գիտես, ինձ ոչ ոք չի ճանաչում, կարծես ուրիշն է երկնի, կապոտ կարոտը հոգոս։ Ամեն տեսակ երկ երկեցի, ամենից լավ տաղն է էլի, սայակ նովի դրախտային անմահական խաղն է էլի, ինչքան էլ լեն դուքաններում ռամ-ռամ մրքեր էլ ինշարած, անմահական մրքերի տեղ շահաշահի վաղն է։ Վայք ես, Չարենց, լավ իմացիր, ական ճարա սիրեկանին, ամեն բանից լավ ու անուշ, սիրեկանի տաղն է էլի։ Հուսապոպի պես աղջիկ, աստվածամոր աչքերը, թկախտավը, թափանցիկ, մամի պես երազիկ, կապոտ աղջիկ, ակաթյուն կաթի պես հագետա, հուսապոպի պես աղջիկ, ես ինչ անեմ, ինչ անեմ, որ չմարի իմ հոգին, որ չմարի իմ հոգին քո ակաթի աչքերը, ես ինչ անեմ, որ նա ձյաձանը երեկ ու ոչ ցնդի, չմարի իմ հոգին, հուսապոպի պես աղջիկ, աստվածամոր աչքերը, թկախտավը, թափանցիկ, մամի պես երազիկ,
Կապուտ աղջիկ, ակացիր կարի պես ակետան, շամբուրի պես աղջիկ. Հազար մի վերք ես տեսել, էլի կտեսնես, հազար խալխի ձեռք ես տեսել, էլի կտեսնես. Աշնանքա հազար մի նման հազար զոերիք, չաղաքած վերք ես տեսել, էլի կտեսնես. Գլուխը չոր քամուն տված բանդողտի նման, հազար հատ վերք ես տեսել, էլի կտեսնես. Նարեկացի, շնորհալի, դաղաշողնատա, ինչքան հանճարվել ես տեսել, էլի կտեսնես. Քո Չարենցին, լեզու տվող երկիր, Հայաստան, հազար մի երկ ես տեսել, էլի կտեսնես. Ով հայ ժողովուրդ, քո միակ կրկությունը քո հավաքական ուժի մեջ է. Ինչքան որ հուրկ այմ սրտում, բոլորը քեզ, ինչքան կրակ ու վար խնդում, բոլորը քեզ, բոլորը տամ ու նվիրեն, ինչ ոչ մի հուր թող չմնա, դու չմրցես ձմռանցը, բոլորը քեզ. Ես եմ նորից, դարեցեք այս ահույն պոետ, Եղիշե Չարենց, նայր երկիր, քարքի չվար, օներգում պայծառ ու զավակը մեծ. Ես եմ իմամի պոետ, և իմ անունը Չարենց, պիտի վարվի դարերում, պիտի լինի, բարձր մեծ. Ես եկել եմ դարերից և գնում եմ հաղթականը, դեպի դարերը նորից, դեպի վարվող ապագան։ Ես եմ նորից, ոսկի երակը մնամյած հեղից։ Բարձրախոս չի, բարձրախոս չի։ Չէ, դուր իրան։ Հայլո, մար։ Սորդ նվիրում իր հայրենիքին ու ժողորդին, նրա ճակատագիրը այնքան նման եղավ իր հայրենիքի ճակատագրին, և նա, որ եկել էր դարերից և գնում էր հաղթական դեպի դարերը, այսօր մեր կողքին է և միշտ կլինի մեր սրտերում։ Բարելույս սիրելի բարեկամներ, մեր Չարենցի դպրոցի աշակերտները մշտապես գալիս են և ուրախացնում, որ ապագա սերունդը ևս պիտի Չարենցով ընկալի մեր ժողովրդի պատմությունը, գրականության էությունը, առանց մեր պատմության և գրականության ընկալման ապագան այդքան էլ խոր ու գեղեցիկ չի կարող լինել։ Չարենցի նման բանաստեղծները նրանք ապագա կերտող բանաստեղծներ են, և այն մարդիկ, որոնք կարծում են, թե անցյալի դե մեծեր են, բավական է նրանց ամյակները նշենք, այդպես մի քիչ քամահարողներ կան մեզանում, իրենց իբր գրող են, հլա մի բան են գրելու, պետք է հլա անցյալի մեծերին էլ հնովեն ու խեղճ լրագրողների ականջներ գցեն, որ սանք էլ ուրախանան լրագրողները, թե ահա տեսեք ինչ եք ասում, ինչ է արվում։ Մեծերը, նրանք ավելի շատ ապագայում են, քան անցյալում, և այդպես չի, որ ամեն օր մեծ է ծնվում, սիրելի բարեկամներ, մեր հարյուրամյակների մեջ Թումանյան, Իսահակյան, Չարենց, Տերյան, Մեծարենց, Տերյան ազվագյուտ երևույթներ են, և առանց նրանց այդ ապրելու հնարավոր չէ կյանքը շարունակել որպես բարձր գիտակցություն, որպես բարձր աշխարհի մեջ տեղ ունեցող հավակնություն ունեցող ժողովուրդ։ Ուրեմն անցյալ տարի Եղիշե Չարենցով իսկապես
տարածական իմաստով գոնե կարող եմ ասել, մեր ժողովուրդը եւ հերոստատեսություններ եւ կայքեր եւ թերթեր անդրադարձան, բայց այսպես ասած ուղղահայաց խորքային իմաստով ես վստահ չեմ, որ մեր եւ դպրոցներում եւ բուհերում եւ այլուրեք Եղիշե Չարենցի պես մեծին խորապես կարդացել են եւ իրենց կարծիքը, իրենց ներքին ըմբռնումները ունեն ճանաչողության, որովհետեւ նրան կարդալ երկինայինի վեպը, կարդալ նրա բանաստեղծությունները, նրա հոտվածները 30-ական թվականների, դա նույնն է ճանաչես եւ այդ ժամանակը, եւ նաեւ ժամանակն է, որ գալիս են։ Մենք թանգարանում գուարջան երկինայինի վեպի քննարկման այսպես նախանցալ տարի էր, այդպիսի մի օր եղավ, մենք գրողներով Ալիսը, Նանեն, մյուս կազմակերպեց, եւ այդտեղ ելույթ ունեցանք զուգահեռներ 20-ական թվականների եւ մեր ժամանակների, եւ այդպես զուգահեռներ կարող է շատ գտնել, որովհետեւ բառը, խոսքը, բանաստեղծությունը եթե անգամ տվյալ ժամանակի մասին է, այդ ժամանակը շատ կոնկրետ չի, այդ ժամանակը նաև իր մեջ կրում է երկար հավերժական ժամանակի էություն։ Չխատնվենք, թե իր օրերի մասին է գրել, ուրեմն այդ ժամանակվա մասին է, այդպես չի, ամեն գրված իր մեջ շատ շերտեր ունի։ Ես դիմում եմ մեր այս պատանիներին, սիրելի պատանիներ, դուք պիտի կարդաք լավ գրականություն, դուք պիտի ինքներդ ճանաչեք, խորանաք, եւ ինչ ասեմ, կյանքում այդ գրականությունը ձեզ շատ պիտանի է լինելու։ Այսօրը 126-րդ տարին է ծննդյան, ինչպես ասում են, 125-ից հետո առաջի տարին է էլի անմահություն գնալու, որովհետև պոետների տարիքը շատ պարզունակ բաներ են ասելու, դրանք տարիներով չեն թվարկվում, ամիսներով չեն թվարկվում, դրանք աստղային երևի լուսային տարիներով պիտի գրվեն, որտեղ նրանք լույսի պես գալիս են, աստղերի պես գալիս են, լույսը տալիս են, իրենք գնում են, բայց այդ լույսը մնում է։ Այսպիսին է բարձր պոեզիան, հարտանք այն ժողովրդին, որ ծնվել է այդպիսի պոետ, հարտանք այն պոետին, որ Եղիշե Չարենց է, եւ հարտանք այն մարդկանց, որ պիտի կարդան նման բանաստեղծների։ Հաջողություն ձեզ, լավագույնս։